հետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, համեցեք պարոն Մինասյան։ Պարոն Վարդանյանը նշեց, որ սա այն օրինագիծներ, որի շուրջ, այո, առաջին անգամ փորձում ենք կիրառել հատուկ կարծիքի մեխանիզմը, բայց շատ կարևոր է, որ այս մեխանիզմի կիրառումը իսկապես դառնա արդյունավետ միջոց օրենսդրական նախաձեռնությունների ընթացքում առաջարկները 100% քննության առարկա դարձնելու առումով։ Այո, ճիշտ է, որ բազմաթիվ աշխատանքային քննարկումներ են տեղի ունեցել, առաջարկներ մեր կողմից հնչել են և առաջարկների մի մասը իրացվել է, բայց այնուամենայնիվ սկզբունքային մի քանի հարցադրումներ կա, որոնք մենք հանձնաժողովի անդամներ Գեղամ Նազարյանը, Մհեր Սահակյանը և ես, որպես հանձնաժողովի առնվազն 1/4-ը ներկայացնող անդամներ, անհրաժեշտ կտանք այս հատուկ կարծիքը ներկայացնել։ Սկզբունքային հարցադրումները հետևյալներն են։ Առաջին կարևոր հարցադրումը. Արժևորելով և կարևորելով պետական գաղտնիքի պաշտպանության համակարգը, որպես մեր անվտանգության, մեր ինքնիշխանության, մեր պետական համակարգը ուժեղացնելու տեսակետից, այնուամենայնիվ պետական գաղտնիքի մասին օրենքով առաջադրվող մեխանիզմները մեր կարծիքով լիարժեքորեն չեն ապահովում այդ պաշտպանությունը, մասնավորապես։ Առաջին կարևոր հարցադրումը. Ովքեր իրավունք ունեն ծանոթանալու պետական գաղտնիքի հետ։ Ըստ օրինագծի հեղինակների, այդպիսի իրավունքը օրենքի ուժով տրված է 3 պաշտոնատար անձի՝ վարչապետ, նախագահ և ազգային ժողովի նախագահ։ Զարմանալիորեն նրանց ընտրող ազգային ժողովի պատգամավորը չունի այդ իրավունքը, նա պետք է հատուկ թույլտվության ռեժիմ անցնի։ Հիմնավորումը, որ բերվում է, թե իբր այս անձինք օրենքի ուժով պաշտոնը ստանձնելուց հետո անմիջապես պետք է ունենան այդ իրավունքները և անցնում են հատուկ ֆիլտրով, համոզիչ չէ, որովհետև որևէ օրենքով նրանք հատուկ ֆիլտրով չեն անցնում, ինչպես որ պատգամավորն են տրվում, նույն ձևով կարող են այդ անձինք ընտրվել, պատգամավորի համար ֆիլտր չկա և հետևաբար չէր կարող նաև ընտեղ լինել, ուստի և ան հասկանալի է, որ ինչու պետք է պատգամավորը չունեն այդ իրավունքը։ Այնուամենայնիվ, եթե անգամ այս անձինք ունեն այդ իրավունքը, հարց է առաջանում, պետական գաղտնիքի թույլտվությունը տրամադրելուց հետո կարող է կասեցվել այդ թույլտվությունը, եթե անձը չի բավարարում պետական գաղտնիքի թույլտվության հիմքերին։ Դրանք բազմաթիվ են, սկսած միջին ծանրության հանցագործության հատկանիշներով քրեական հետապնդում քրեական վարույթ հարուցելուց, ավարտված կառավարության որոշմամբ սահմանված որոշակի հիվանդությունների ցանկի մեջ ընդգրկված հիվանդություններով տարապելու փաստի առկայությամբ։ Բայց ցավոք սրտի այդպես էլ լուծում չի տրվում, լավ, այս պաշտոնատար անձինք, եթե աշխատանքային բերումով, որպեսզի այլ բան չմտածեք, աշխատանքային բերումով այս հիվանդություններից որևէ մեկով տարապում են, այդ անձին իրավունքը պետական գաղտնիքի օգտագործման զրկվելու են, թե չէ, կասեցվելու են նրանց այդ իրավունքը, թե ոչ, ոչ մի լուծում չկա, հակառակը ասում է, չէ, դա երաշխավորված մնում է։ Սա մեր իրականության մեջ նաև նշանակում է, որ այս թվարկված անձանցից որևէ մեկի մասով քրեական հետապնդում, քրեական վարույթ էլ չի հարուցվելու, որովհետև հակառակ դեպքում օրենքների հակասության մեջ ենք մտնում։ Երկրորդ սկզբունքային հարցադրումը, քանի որ կարճ է ժամանակը, երկրորդ սկզբունքային հարցադրումը հետևյալն է. այնուամենայնիվ պետական գաղտնիքի օգտագործման կամ պետական գաղտնիքի պաշտպանության շրջանակներում չափազանց կարևոր են այն մեթոդներն ու միջոցները, որոնք պետք է գործադրվեն։ Առաջին թերսման ժամանակ ներկայացված էր մի մեխանիզմ, որ եթե հանրային ծառայողը, որը տիրապետում է ինֆորմացիային, բացակայելու է Հայաստանից, նա պետք է էլեկտրոնային եղանակով տեղեկացնի, թե որտեղ է գտնվում, եթե մասնավոր այցով գնում է, որպեսզի իրավասու մարմինը կարողանա ընթացիկ հսկողություն իրականացնել, որը կարծում եմ գուցե մի քիչ բարդություն է, բայց կարևոր է, որպեսզի հատկապես բացահայտվեն, կասեցվեն, ի վերջո արգելվի այդ անձանց կողմից պետական գաղտնիքի
ներկայացում այլ անձանց։ Բայց երկրորդ ընթերցման ժամանակ ոչ միայն հանվել է դա, այլ նաև ավելի է խստացվել օրենսդրության մի պահանջ, որտեղ հակասություն կա արդեն նաև աշխատանքային օրենսգրքի հետ հարաբերություններում։ Ցավոք ժամանակը սպառվեց, իրականում շուրջ 4-5 հավելյալ սկզբունքային հարցադրումներ կային, որոնք փորձեմ նաև ելույթի ընթացքում ներկայացնել։